Քուաֆի շրջանավարտների ինկուբացիոն ծրագիրը հասավ իր եզրափակիչ փուլին։ Մասնակիցները ներկայացրեցին իրենց ստարտափ նախագծերը։ Ծրագրում ներգրաված էր 6 ստարտափ, որոնք ունեին մեկ ընդհանուր ուղղվածություն՝ խթանել համայնքների զարգացմանը։ Իդեան առաջացավ իմ մոտ այն ժամանակ, երբ որ հասկացա, որ բիզնեսները համայնքում այդքան էլ շատ չեն։ Այսինքն այնտեղից դուրս չի գալիս ստարտափի ձիաներ ու կենտրոնացված են հիմնականում Երևանում։ Մենք Քուաֆում նաև մեծ հույս ունենք ու հավատում ենք ծրագրին ու մտածում ենք, որ ծրագիրը շարունակական բնույթ կունենա ու մյուս տարիներում ընդհանրապես 6-ի փոխարեն կունենանք 12 կամ 20 ստարտափի ձիաներ։ Ծրագրի վերջում մասնակիցներն ստացան մրցանակներ իրենց նախագծերն իրականացնելու և զարգացնելու համար։ Առաջին տեղի 5000 ԱՄՆ դոլար մրցանակին արժանացավ Էկոֆամ ստարտափը։ Մենք ստեղծում ենք էկոլոգիապես մաքուր տոպրակներ, որպեսզի փոխանենք պլաստիկ տոպրակներին և նվազեցնենք շրջակա միջավայրի աղտոտվածությունը հենց պլաստիկներով։ Խնդրին մոտենում ենք կոնկրետ երկու լուծմամբ՝ կտորի տոպրակների արտադրանքով և կրախմալի տոպրակների։ Կրախմալի տոպրակները ամբողջությամբ օրգանական են, կենսաքայքայվող են։ Եգիպտացոենի կրախմալից մենք տնական պայմաններում ստացել ենք սա, որը այդքան էլ ճիշտ է ամուր չէ, բայց մեր հետագա քայլերն ուղված են լինելու սրա ամրությունն ապահովելով։ Նախագիծը ֆինանսավորել է Imagine Hub by Soft ընկերությունը, որը միշտ աջակցում է ստարտափ գաղափարների կյանքի կոչմանն ու զարգացմանը։ Մեկ ամիս առաջ համագործակցության հուշագիր ստորագրեցին Քուաֆի հետ, և Քուաֆը և Imagine Hub նորարարական և տեխնոլոգիական ընկերությունը համատեղ սկսեցին աշխատել ստարտափների համայնքային ստարտափ էկոհամակարգի զարգացման ուղղությամբ։ Մրցանակային ֆոնդը կազմում էր 5 միլիոն դրամ, առաջին հաղթողին տրամադրվեց 5000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ, երկրորդ փուլում 3000 և երրորդում համապատասխանաբար 2500 $.